Ես լրագրող եմ լուրեր.com կայքից։ Ինչ խնդիր կա այս պետպատվերի հետ կապված, ուզում ենք ուղղակի հասկանալ, ինչու չեք։ Ձայնագրում եք։ Այո։ Կներեք, սպասեք իմ տնօրենական։ Ոչ, դուք ասեք ինձ ինչ ասեցիք լրագրողի ներկայությամբ, որ փորձեք ուրիշ հիվանդանոց։ Այո։ Դուք ասեցիք։ Ու սա Մի վայրկյան, մի վայրկյան, ես հարց տամ։ Կներեք, մի հատ Ձեր կներեք։ պետությանը այդ զինվորին դուք մարդու տեղ էիք դնում։ Իսկ երբ որ զինվորը մեռել է, գնաց իր կյանքը տվեց, որ դուք հիմա սենց առողջ խառնուրդ Խնդրում եմ, տեղ եք։ հանգստացեք, հա։ Մի վայրկյան, ես խնդրում եմ որպես լրագրող ձեզ հարց ունեմ, ինչու տեղ չկա եւ ինչ եք ասել դիմեն ուրիշ հիվանդանոց։ Գումարները լիմիտավորված է, մենք բացահայտին առաջարկել ենք հերթագրվել։ Մյուս տարի, հոկտեմբերից հետո։ Մյուս տարի չի։ Ոնց, եթե հոկտեմբերն է, ոնց ինչ է նշանակում։ մյուս տարի է։ Այո, 7 ամիս ես չեմ կարող Բայց մենք սպասել։ առողջապահության նախարարության կարգի համապատասխան։ Իսկ հնարավոր չէ, որ նա զոհվածին ծառայողի ծնողներն են, փորձեք ինչ-որ ձևով ընդառաջեք նրանց։ Ոչ, կտրուկ ինձ դուրս հրավիրին այս սենյակից։ Ինչի՞։ Դուք ասեք ինչ որ եղել է։ Ինչ եք ամաչում։ Սպասեք իմ վերադասը գալու։ Իսկ երբ կլինի ձեր վերադասն այստեղ։ Սպասեք կգա։ Ոչ, ես իրավունք չունեմ սպասելու։ Հիմա կասեք Ոչ, այս պահին րոպե։ ինչքան պետպատվերով հիվանդներ ունեք հիվանդանոցում, Ոչ մի հատ որ լիմիտը սպառվել է։ Սպասեք իմ վերադասը մոտենա, լավ, խնդրում եմ ձեզ։ Դուք չեք տիրապետում այդ Չէ, ես ինֆորմացիային։ նման ինֆորմացիա Իսկ ինչ ինֆորմացիա եք ընդհանրապես տիրապետում։ Ես կարգն եմ նման բացատել, առաջարկել եմ հերթագրվել։ Ոչ, Մենք դուք ասացիք հիվանդին չենք փողովն է բերում։ արտահերթ, դուք ձեր ասած Այո, ասել։ պետպատվերը Փողովը, ուրիշ եթե է, փողով վճարովին լինի, ուրիշ է, հարգելիս։ Պետպատվերը ուրիշ է, վճարովին ուրիշ է, ինչի եք դուք բորբոքում։ Մենք ձեզ չենք մերժել, մենք ձեզ Մերժել ես, առաջարկ- բետար դուք ինձ արեցիք։ Մենք Ինչի ձեզ եք առաջարկել ենք հրաժարվում դուք։ հերթագրվել։ Իսկ հիմա նույնը ասում եմ կողի կաբինետը, արտաշել տիկնայք ակնոցներով, որ ինձ նման ձևով դուրս հրավիրեց։ Հիմա մյուս կաբինետն եմ անցնում։ Ընդմիջման եմ, սպասեք կգա։ Որ վաղը լինել իմ Մի կարգավիճակում։ բորբոքվեք, խնդրում եմ, մի բորբոքվեք, հանգստացեք։ Ինչ եմ այդ դուրս գնում։ Ինչ եմ անիմաստ գոռում։ Սուրճը խանգարեցին։ Ուր աստեղ սուրճ։ Սուրճ։ Այ քեզ Ամբողջը միայն սուրճ խմելով է, դրա համար մեր հանրապետության վիճակը սա է։ Խնդրում եմ ձեր ձայնը մի բարձրացրեք։ Ես եկամ կուզեի դուք հայտնվեք իմ կարգավիճակում, որ իմանայիք դա ինչ է։ Եթե դուք որդի ունեիք, կուլտուրա ունեցեք, ուրեմն գնացեք ձեր տանը գաղտնի խոսացեք։ Կուլտուրա ունեցեք, դուռը մի փակեք մարդկանց վրա, որովհետև վաղը հեռուստատեսության բոլորը կտեսնեք ձեզ։ Այդ դրանից եք ամաչում ձեր աշխատանքից։ Դուռ են փակում մարդկանց վրա, դուք իրավունք չունեք իմ դեմը, բոլորովին ոչ մի փակ դուռ չկա այս հանրապետությունում, որ դուք պետք է իմ դեմը դուռ փակեք։ Ոչ մի հանրապետությունում փակ դուռ չկա իմ առաջ։ Խնդրում եմ հանգստացեք։ Կջարդեմ ձեր հիվանդանոցը բոլորովին։ Կասեք հիմա Իսկ ձեզ ով է թույլ տվել նկարեք։ Ես ձեզ ասի նկարեք, թե ես ձեզ ասի ձայնագրեք ինձ։ Ես կարող եմ եւ նկարել եւ ձայնագրել, եթե չեք ուզում խոսել, դա այլ խնդիր է։ Այստեղ խոսելու խնդիր չկա, մենք քաղաքացուն բացատրել ենք ինչ։ Մի հատ էլ լրատվամիջոցներին բացատրեք, որպեսզի թյուր ինֆորմացիա չգնա։ Մի րոպե, Քրիստինա։ Ես 40 րոպե առաջ ներկայացա լուրեր.com Ես եմ Քրիստինա։ ծնող, ինչ ձևով եք բացատրել։ Ես- Դուք մենք ձեր ձեզ հյուրերով ասել էիք զբաղված, ինձ ասեցիք փորձեք ուրիշ հիվանդանոց, գնացեք։ Այո, Չէ՞։ ես ձեզ ասի Դա հերթագրվել սկզբունքով ոչ, սխալ բան ես է, հերթագրվելու իրավունք չունեմ, Ունեք որովհետև դուք հերթագրվելու չհարցրեցիք իրավունք։ հիվանդը, ինչ վիճակում եք դուք բերել հիվանդին, դուք նախ պիտի ինձ այդ հարցը տայիք։ Ոչ թե ձեր հյուրերով զբաղվեք ու դուռը փակեիք իմ առջև։ Դե դուրս եկեք ստի։ Դուր է։ Ես Դուր եկեք։ Մի րոպե, Աբրահամ։ Աբա ջան, արի մի հատ հանգիստ խոսանք։ Ոչ, ես հանգիստ խոսալու, ես իրանց հետ հանգիստ եմ արմատը չի կարելի։ Իրանք կին արմատ են, բայց իրանք ինձ նույն իրանք ինձ շատ վատ ձևով ստեղից դուրս վռնդեցին։ Մենք Ասեմ ես հիմա, վռնդել ենք։ այո, վռնդելու բանին է, չէ՞ լինել, առավոտյան։ Ինչի՞ չեք արդարանում։ Ասեք ոնց եղել է։ Ինչ ասեցի։ Ես մտա ձեր սենյակ, քանի հոգի էին ձեր սենյակում կանգնած։ Դուք արհամարհական ձեր սուրճը սեղանին դրած, ասեցիք գնացեք, Սուրճի փորձեք ուրիշ Դուք հիվանդանոց։ այնտեղ սուրճ եք Սա տեսել։ դուք քիչ կարդացիք եք։ Նախ կասեք, Եթե դուք սա կարդայիք, իմանայիք Մի րոպե ես ով եմ։ սպասեք, մի բղավեք, ես էլ կարող եմ բղավել։ Դուք անիմաստ ինչ որ հիմա Իրավունք չունեք իմ վրա Դուք էլ իրավունք չունեք, դուք էլ իրավունք Այո։ չունեք, որովհետև դուք չեք Ես ունեմ այդ իրավունքը։ Ես ունեմ այդ իրավունքը։ Ինչպես դուք եք Ձեր աշխատողներ դուռ են փակում իմ երեսին, ներսից բանալ։ Ձեր առաջ ձեր երեսին ոչ մեկը դուր չի Նոր փակեց։ Եվ ձեզ Նոր փակեցին, ինձ դուրս արին և դուռը Քաղաքացի մի փակեցին։ բղավեք, դուք հիվանդանոցում եք։ Ալո։ Ինչ։ Ես հանգիստ եմ։ Ես հանգիստ եմ։ Ինչ ունեք։ Ես ինչ եմ։ Ես հանգիստ եմ։ Ինչ ունեք, եթե ձերբակալելու ձերբակալեք։ Всё, իմ խոսալու տոնն արդեն։ Լավ տղա եք, եթե դուք Այդ հարցը հանգիստ եմ։ Այսօրվա դրությամբ չկա իմ Ալբերտ ջան, Всё, հա, ես գնացինք ստեղից, գնացինք։ Մի վայրկյան պաշտոնապես բացատրություն Վաղը ես ուրիշ Ես իրան ամեն իրիկուն տանում եմ հիվանդանոց, որ դուք հասկանաք էլ ինչ է կատարվում։ Մի Ես բնական հաղորդում եմ։ Խնդրում եմ։ Գտնվել իմ կարգավիճակում։ Խնդրում եմ, էլ այսպես Լուծում չի լինի ձեր կասեք մի հատ հասկանանք, էլ ինչ է կատարվում, ինչի իրանց գոնե ինչ որ ձևով չեն ընդառաջում։ Չեն ընդառաջում։ Ես հիմա ասեմ, Մի րոպե սպասեք, ես հիմա բացատրեմ։ կներեք։ Քաղաքացին եք, էլ Իրանք Մի չկարդացին։ վայրկյան, էլի Մի պարոն վայրկյան Աբրամյան, կտեսնեք։ մի վայրկյան։ Ես շատ լավ գիտեմ այդ թուղթը ինչ է նշանակում։ Դուք չեք ուզում լսել ոչ մեկին։ Մի հատ կբացատրեք, որ հասկանանք, էլի այդպես մենակ գոռգոռալով չի լինում։ Ունի, հարգելիս կարգ գոյություն ունի, պետպատվերի կարգ գոյություն ունի։ Հիվանդը դիմել է, առանց ուղեգրի։ Ասեք, քանի տարի սպասի։ Մի հատ կասեք, որ ամեն օր Աղիշյան, դուք իրան- ես իրան վատ վիճակում, ես աշխատում եմ, ես գործից դուրս եմ եկել, իմ ծնողները շատ վատ վիճակում են, երկուսն էլ։ Ես չեմ կարում իրանց պահեմ, հասկացեք։ Ինչի համար այս սրբադրության, որ ընկել են զինվոր էին հավաքում։ Ուր էին։ Հիմա ուր են։ Սերժը հանգիստ վերանգիր իր տեղը։ Մի հատ կասեք, որպես իրենց զոհված զինծառայողի ծնողներ, ինչ որ առավելություն չի հասնում, գոնե ինչ որ Իրանք ձևով ունեն առավելություններ եւ ունեն արտոնություններ։ Որոնք են Դրա դրանք։ համար, երբ որ իրանք դիմում են հիվանդանոց, իրանք պետքա բերեն ուղեգրեր, պետքա բերեն համապատասխան փաստաթուղթ։ Հիմա մարդուն բացատրել են, նախ ինքը չի ներկայացրել իրան ինչ են ուզում, բերել է թուղթ, ասել է՝ ես ուզում եմ բուժ օգնություն։ Մեր աշխատակիցը իրան բացատրել է, ինչա հարկավոր։ Իսկ դուք ինչ Պետքա չեք հերթագրել։ կարդում։ Ինչպես։ Որովհետև գիտենք այդ թուղթը Մենք գիտենք այդ թուղթը, օրական գիտենք։ Բայց դուք պարտավոր եք, չէ՞, ծանոթանալ, թե ինչ թղթի մասին է խոսքը։ Բա ես իր աչքերի մեջ եմ նայած։ Ու ոչ մի տարբերություն, որ ինքը զոհվածի հայր է, որ Զոհվածի հայր, որպես իր պետպատվերի արտոնություն։ Իմ աղբոր արածը, իմ աղբորը, որ իրա ձեռո սահմանը Կարգ գոյություն ունի։ Պետք է ներկայացնել համապատասխան ուղեգիր, համապատասխան փաստաթղթեր։ Պաշտպանության նախարարության այս տված թուղթը որևէ ազդեցություն չի Առանց ուղեգրի չի լինում։ Չի անցնում։ Ուրեմն հիմա եթե իրեն գնան եւ ուղեգիր բերեն, որտեղից պետք է բերեն այդ ուղեգիրը, կասեք։ Պաշտպանության նախարարությունը։ Այսինքն սրանից բացի Մուրացան բժշկական կենտրոնից։ Դա փաստաթուղթ է, որը վկայում է ձեր կարգավիճակը։ Վայ։ Այսինքն եթե իրենք բերեն այդ թուղթը պետպատվերի, դուք այստեղ պատրաստ եք իրենց արտոնություն տալով իրենց հերթը առաջ գցել։ Հերթագրման սկզբունքով կընդունենք բացառության կարգով հիվանդի կյանքին սպառնացող անհետաձգելի վիճակներում, որ հերթագրման ենթակա չեն, այդ դեպքերում, բայց մենք ոչ հիվանդ ենք տեսել, ոչ ուղեգիր ենք տեսել, ոչ մի բան։ Ինքը ուղղակի բորբոքված եկել է, դուք էլ մեզ հասկացեք։ Բորբոքված այդպես Ոչ հիվանդ չի մեկին չի լսում։ ուզում լսի, բացարձակ ոչ մեկին չի ուզում լսի։ Վախեցել են այս հանրապետությունում մեկ։ Ոչ մի բան։ Ընկեր ջան, ձեզ ոչ մեկը չի Դե վсё։ վախացնում։ Դուք չեք ուզում լսել ոչ մի բան։ Դուք, եթե Ոչ ստեղ մի բան աշխատում չեք եք, ուզում դուք լսել։ կուլտուրա չունեիք մարդկանց հետ խոսալու։ Իսկ դուք Ասել ունեիք։ ես շատ սիրուն ունեմ։ Մենք էլ ձեզ շատ սիրում, շատ սիրուն բացատրեցինք, ունեմ։ դուք Ես չեք մենակ ուզում վերև լսել, ասա, որովհետև դուք գտնվեք իմ բորբոքված եք։ կարգավիճակում։ Տենց բաներ Ապրեք, Գնացինք։ ապրեք։